Եթերում հայուհի ռադիո հանդեսն է։ Այս թողարկման հյուրը Արցախի պետական համալսարանի գրականության և լրագրության ամբիոնի դոցենտ, գրող, գրականագետ, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության գրողների միությունների անդամ Զինաիդա Բալայանն է։ Ծնվել է Արցախ աշխարհի Ավետարանոց գյուղում։ 1970-71 թվականներին ավարտել է Ստեփանակերտի մանկավարժական ինստիտուտի լեզվագրական բաժինը։ 1991-ից դասախոսում է Արցախի պետհամալսարանում, 1994-ին պաշտպանել է թեկնածուական թեզ, Մուրացյանի Գևորգ Մարզպետունի պատմավեպը և նրա պատմական աղբյուրները թեմայով և ստացել բանասիրական գիտությունների թեկնածուի գիտական աստիճան։ Ուրախենք Տիկին Բալայան հայուհի ռադիոհանդեսի հյուրասրահում ձեզ սիրունկալելու համար։ Մեր հանդիման առիթը ձեր հոբելյանն է, չենք նշի որերորդ հոբելյանն է, պարզապես այսպիսի մի հարց, ինչ է տարիքը ձեզ համար, ինքն իրեն աջող թիվ, թե նոր աշխարհ ընկալում կամ որակական փոփոխությունների նոր փուլ կամ ինչ-որ մի երրորդ բան։ Շնորհակալություն ձեր հրավերի համար, բավականին շատ հետաքրքիր հաղորդաշարը ձեր հաղորդաշարը, որը շատ բնութագրական է հայ կնոջ առաքինությունների մասին։ Տարիքը շատ հետաքրքիր հարցադրում, եթե որոշակի տեղերում կանայք մտածում են իրենց տարիքը չնշել, չասել, թե այսպիսի մենք անցումներ ունեցանք, ինձ դա չի հետաքրքրում, ինձ համար տարիքը նոր թևեր է, նոր բարձունքներ, չնայած իմ մազերը ճերմակել են, բայց դա ինձ չի մտահոգում, ինձ մտահոգում է այն, որ որոշակի ժամանակահատվածում իմ մտքերում հոգում ոչ միայն գարուն, որովհետև ձմեռը նաև իր անելիքները ունի, եթե ձյուները չլինեն, գարունների ծաղիկները չեն ծաղկի, այնպես որ դրանք իրար հաջորդող փուլեր են, որ շատ հետաքրքիր են, բայց միաժամանակ ժամանակը պարզապես կարծես թե չի հերիքում ինձ, ու այդ տարի կոչեցյալը այսպես եմ մտածում, չէ որ ես մտադրվել եմ այսպիսի շատ կարևոր բաներ, ու ժամանակը անցնում է, այդ պահը չենք կարողանում բռնացնել, բոլոր ծրագրերը իրագործել, դե մարդկային կյանք է, ինչ կարող ես անել, բայց իմ ծրագրերը շատ են, փորձում եմ դրանք իրագործել, ոչ գշերային ժամեր, ոչ սերիկային ժամեր, անթադ իմ ծրագրերի հետևից թռչում եմ, թռչելու ունակությունը իմ մեջ է, տարիներ առաջ ես հիշում եմ իմ երազներում միշտ թրչում էի, իրոք, որ թրչում էի, իմ բանասեղությունների շատեր իմ երազների մեջ են ծնվել։ Երազը դա մի սահման է, որը ավելի թևեր է տալիս, ավելի իմաստուն է քեզ դարձնում, քո ապագան ցույց է տալիս։ Միաժամանակ այդ երկու տարածություններ, աստրալի մենթալի տարածությունները, ինձ համար հետաքրքիր են, նույնիսկ թևեր են տալիս։ Այդ ընթացքում պարզապես անձնականը կարծես թե երկրորդ պլան է մղվում, որովհետև այնպիսի մտքեր, այնպիսի ծրագրեր են գալիս, հայագիտական, հայրենասիրական, երիտասարդական այդ ծրագրերը իմի բերելու, երիտասարդությանը մղելու ավելի նոր բարձունքների, նոր մտահորիզոնում նրանց ցույց տալու, թե այո, ոչ միայն աշխատանքի հետ, ոչ միայն աշխատանքի հետ, որովհետև միշտ էլ գիտություն սովորեցնում ենք, այո, բայց նրանք կյանքում ինչպիսին է պետք է լինեն, նրանց ինչպիսի թևեր պետք է տրվի, որովհետև կապ չկա, տղամարդը պետք է սահմանում լինի, կապ չկա, երիտասարդը մենակ պետք է հայրենիք պահի, բոլոր սերերի համար է, հայրենիքը բացարձակն է, միակն է, միշտ էլ ես մտածում եմ, որ պետքական մարդ դառնա, գեղարվեստի համար, հայրենիքի համար, մանկավարժության համար, կինգ լինելու համար, սիրած էակ լինելու համար, այս առանցքները միշտ ինձ ձգվում են, ու միշտ մտածում եմ իմ առջև նստած երիտասարդին այնքան թևեր տալ, այնքան բաներ ասել, այնքան առաքինությունների մասին խոսել։ Այդքան եթե հասնում եք անձնական կյանքով ապրել, ես հասկացա, որ այդ ամենը անանձնական է։ Անձնական կյանքը գիտես ինչպիսի տարածքներում են տեղավորվում,
Անձնական կյանքը քո պարմանության, քո երիտասարդության, քո ընլավագույն հասունության տարիներն են, երբ մտածում ես սուրբ ընտանիքի մասին, սուրբ սիրո մասին, որը քեզ թևեր է տալիս, որը կարծես թե մի քանի անգամ քեզ բարձրացնում է, ու մտածում ես հրաշք բալիկների մասին, մտածում ես այդ բալիկները մեծանան, նոր բալիկներ կբերին, մտածում ես այդ բալիկները, որոնք քո սիրո պտուղներն են, դարձել են մարդիկներ հայրենիքի համար, դարձել են լույսի սպրոգներ, դարձել են մանկավարժներ, չգիտեմ, գեղարվեստի մարդիկ, մանավանդ, որ պետք է ասենք, որ հայի հայուհու մեջ նստած է առաքինությունների պսակը, եթե մեր հանագույն պատմական վիպական հաստերը, փաստաթղթերը, վիմեղին արցանագրությունները, եթե փորփրում ենք, եթե շատ ճիշտ ենք մոտիկանում հարցին, մենք տեսնում ենք, որ ոչ թե աշխարհի քաղաքակրթության առաջադեմ ժողովրդների շարքում ենք մենք, այլ առաջինը, որովհետև ոչ միայն հայ աղբյուրները, այլ ուտար աղբյուրները այսօր փաստում են, եվրոպական էլ երկիր չի մնում, որոնց քննումները բերում են այն բանին, որ նրանց նախնիները եկել են հայկական բարձրավանդակից, իսկ հայկական բարձրավանդակը եկել է օրանը, որը նշում իր ակադական Գիլգամեշ դյուցազնավեպում, այո, ասում են Սուրբ Օրենքների երկիր, Աստվածների ժողովի երկիր, անմահության երկիր, այ տեսեք ինչպեսի հետաքրքիր բան է, գրի երկիր, այսօր Արմեն Դավթյանը 100 քանի խոսքից ավելի շումերերեն խոսքեր է բերում հայերենը, այնպես որ նույնիսկ ես կարող եմ ասել, որ աշխարհի քարտեզագրումը, աշխարհի գիտականության հիմքը սխալ է բացատրում, Պյատրովսկին ես մեկը, է մեկը սխալ են բացատրում, այսօր մեր գիտնականները, հայ գիտնականները պետք է այդ բացը լրացնեն, որովհետև որոշ տեղերում ինչ ասել է հռոմեական կամ հունական քաղաքակրթությունների մշակույթը, մենք ընդօրինակել ենք, ոչ, այդ նրանք են մեզ ընդօրինակել, այս կարևոր հարցերը պետք է Փարիզ հերունու, այո, Փարիզ հերունու եւ մնացածների, ասենք որ այն մտքերը, եթե մարդ չի կարողանա վերջնական լուծել, նրա համար ուտոպիա է երևում, մեր նախնիները մտածում էին գորգի վրա թռչում են մի երկիր, հիմա տես ինչպեսի կատարյալ տեխնիկայով հասնում են Մարս եւ այլն, այսինքն մենք գիտենք, այն մենք գիտենք, բայց աշխարհը չի համապատվում մեր մասնակցության գիտության, կա ավելի բարձր ասենք մակարդակ, որի մենք հասու չենք, գուցե ժամանակի հետ հասու ենք։ Իհարկե, անպայման։ Երբ հետ եք նայում, անցած կամ այսպես հենասյունային, առանցքային հանգրվաններ, որոնք դուք կարևորում եք, ասենք, որոնք շրջադարձային են եղել ձեր կյանքում։ Ես չգիտեմ, մնուկ հասակից էլ, օրինակ հարցեր են եղել, նույնիսկ ես ամաչում էի իմ ծնողներին հարցնել, իմ մեծ քրոջը հարցնել, մտածում էի կարող է նրանք ասեն, այդքան հիմար ես դու, ինչու չգիտես այդ հարցի պատասխանը, բայց շատ հետաքրքիր հարցեր էին ինձ գալիս, օրինակ թե աստղերը ինչ դիրքում են, լուսինը իրոք մի հատ է, արևը մի հատ է, ես ինչպես է ծագում եւ այլն եւ այլն, ես հիշում եմ նույնիսկ այնպիսի մտածություններ, այսօր ոնց որ կանխատեսորեն ես զգացել եմ իմ ապագայի մեջ ինչ էր լինելու, դուք պատկերացրեք, նույնիսկ իմ բանասերության մեջ եմ ես այսպիսի բաները, այսօր այն ինչ ես տեսել եմ իրականություն է դարձել, միաժամանակ իմ կյանքի տարբեր փուլերը իմ պարգևներն են, իմ հաղթարշավների այս կամ այն կայարանը և մեկին նախապատվություն ու տալ չեն կարող, այսօր մենակ դու կարող եք տեսնել մազերս չեր մակած, ֆիզիկական ինչ-որ մի քիչ խոխված, այսքանը մենակ, բայց արեք ու տեսեք իմ հոգին ոնց որ պարմանի լինի, ոնց որ երիտասարդության հասակում լինի, ես չգիտեմ, ինձ համար դա շատ լավ է։ Կյանքի ո՞ր շրջանն եք ամենից շատ կարոտում։ Մանկության շրջանը, իմ աննման ոսկե ծամիկ մանկությունը, ոսկեվար մանկությունը, հիմա ես կարող եմ հուսունքով դրա մասին խոսել, որովհետև դա մի աշխարհ է, երբ մտածում ես դու կհասնես ուրիշ բաների, ու անթաց երազանքների մեջ ես, ու շատ հետաքրքիր երազանքների, մանկությունը թվեր է տալիս քեզ, և ճանապարհներ է ցույց տալիս, որոնց դու անհամբերությամբ սպասում, հասպասում ես։ Համաձայն եք, որ մանկության տված այդ ոսկե կապիտալն ենք հետո ամբողջ կյանքում օգտագործում։ Իհարկե, դուք պատկերացրեք մի հրաշալի շենք, հանկարծ ֆունդամենտը, այսպես ասած, հիմքը լավ չի դրված, այլ մանկությունը է դա,
եթե քո մանկությունը խախու, դու էլ չգիտես ինչա, հենց այնպես օրեր տանց ես կացնում, ոչինչ էլ չի լինում, բայց եթե նա հիմք է քո համար, քո շենքը կառուցվում է ու անընդհատ մտածում ես քո շենքը, քո ազգային գաղափարաբանությանը, քո ազգային նախ, քո առաքինություններին, ամեն ինչի այդ պսակը դարձնել քո այդ շենքը, քո այդ երազանքի շենքը։ Հուբիլյան առիթը նորից անցած ուղուն հետ նայելու, ապրածը նորից վերագնահատելու ինչու չէ, եթե հետեք նայում, որևէ բան սրբագրելու ցանկություն ունենում եք։ Իմ ապրած տարիները իմ ոսկեգամուշներն են, ես նրանց միշտ հուզմունքով մեծ սիրով եմ հիշում, նրանք իմ անցումներն են, նրանք ինձ մեծ ուժ են տալիս ոգեղեն, որից է մի սահմանի ասեմ, այդ սահմանը ինձ համար ավելի թույլ էր, ավելի կարոցողական տեսակետից ավելի խախուտ էր, այդպիսի բան չկա, ուղղակի ես կարոտով եմ են նայում, ինչ-որ տեղերում ասում եմ Տեր Աստված, լավ, ես ամբողջ իմ գործնեությանը տվեցիր իմ երգը, բայց այն անձնական, ուղիղ անձնական, ինչ որ ես մտածում եմ, դրա համար դու ինձ ժամանակ չտվեցիր, բայց ինչպիսի շատ գեղեցիկ երազներ, ինչպիսի շատ ծրագրեր մնում են, համանում են, եւ ասում եմ Աստված, գուցե գտած ինձ նրա երկրորդ կյանք այդ ամենն էլ գաղցելու եւ հասնելու վերջնագետի։ Այսինքն սրբագրելու բան չունեք, պարզապես ժամանակ եք խնդրում տիրոջից ունեցածը ավարտին հասնելու համար։ Ինքներդ ձեզանից, ձեր բնավորությունից, գոհեք, որը բնավորության գից կա, որից դժգոհում եք և կուզենայիք փոխել։ Ոչ, պատկերացրեք, ինքնահաշտության մեջ է, որովհետև իմ բոլոր ճանապարհները տանում են մարդու մարդկայինի այդ առանցքները կատարյալ տեսնելու, ինքս իմ բաժինը ավելացնելու և դրա մեջ իմ բնավորության գծերով հասնելու, հաղթահարելու, եթե մի որսի երևույթ մեկի վրա կարող է սովորական այսպես ազդեցություն ունենա, բայց իմ ներքին մեծ հուզմունքից կարող է շիկացած արդյունքները հոսեն։ Գուցե ինչ-որ մարդիկ դրանից դժգոհում են, բայց դա շատ լավ է, նշանակում է քո մեջ ամբարված է մարդկային էներգիան, ալիք է տալիս յուրաքանչյուր հարցադրման, յուրաքանչյուր երևույթի։ Ես լավ եմ զգում այդ պահերին, թեկուզ վարարը ձևով լացեմ։ Մենք են լաս լինում, ով է ասել մեծ է, եվ այն բարի մարդիկ են լաս լինում։ Եվ դա ասեմ, դա թողություն չէ, դա հաղթանակ է, ես շնորհակալ եմ իմ մեջ ինչ կա, դրանով ես սպարտանում եմ, դրանով ես մոտիկանում եմ իմ առջև նստած ուսանողին, ճանապարհով անցնելիս այդ հայացքով եմ նայում մանուկներին ու ինձ շատ լավ եմ զգում, այդ հարստությունը իմ հայացքի մեջ ինձ թվում է, փոխանցվում է նաև այդ մարդկանց, դժգոհ չեմ իմ ներաշխարից։ Շատ լավ է, մարդ իր հետ հաշտ է ապրում։ Ով է հայուհին ըստ Զինայդա Բալայանի, արդյոք նա տեսակ է, արդյոք նա առանձնահատուկ է, որևէ բանով տարբերվում է այլ ազգերի կանանցից։ Իհարկե դա առանձնահատուկ մի տեսակ է, ընդհանրապես մարդկային կյանքի մեջ հայ կնոջ տեսակը, եթե վերցնենք նախնի ժամանակներում մենք ունեցել ենք թագավորական տուհներ, այդ թագավորական տան մեջ թե թագուհինը իրեն ինչպես է պահում, արժանավայել կերպով, ես հիշում եմ մեր արքաններից Տիգրանի կնոջը, Սվարթը, Տիգրանը Գյուրոսը մտերմիկ ընկերներ էին, Գյուրոսը բավականին գեղեցիկ էր, և Տիգրանը խանդում էր, որ հետը Գյուրոսը անդադ Սվարթագուհուն էր նայում, ասեմ նաև, որ Սվարթը պատերազմներ գնալուց ինքն էլ մասնակցում էր պատերազմներին, նույնիսկ մրցություններում հաղթող էր երևում, և Տիգրանը հարցվում է Սվարթին, դու ում էիր նայում, Գյուրոսի էին նայում, Սվարթը պատասխանում է, ես Գյուրոսին նայում էի, ես իմ աստվածներին էի տեսնում, ուրեմն նրա համար առաջնայ հերթը իր արմատն էր, իր աշխարհի արմատը, ու նայեմ որպես ֆիզիկական երևույթ, բայց ես տեսնում եմ, թե այդ Գյուրոսը ինչ է ինձ նայում ներկայացնում, իմ երկրի համար վտանգ է, թե քո ընկերն է իրող, ահա այսպիսի առաքյունությունների պսակ է հայկինը։ Եգիպտական թագավորական տոհմերում ինչքան են հայուհիներ տարել, և եգիպտական ֆարավոնները նույնիսկ իրենց ամենաչնաշխարհիկ կանանց թողել են, Արցախից, Հայաստանից իրենց թագուհի տարած այդ կանանց խորհրդով են երկիրը կառավարել, ոչ միայն, թողնենք այդ,
մեր հայոց աշխարհում հայ կինը, հայուհու այդ տեսակը անբացատրելի մի հմայք ունի, հզոր, թե մայրանալու, թե հայրանալու, թե հայրենիքին սադարկանելու, թե հայրենիքը ամենավտանգավոր պահին իր բուման, իր մտածունները, իր անձը նվիրելու։ Եսասիրության որմեզը նշում չի երևում հայ կնոջ մեջ, նա զարդարված է առաքինությունների վսակով և հպարտ եմ այդ տեսակին մասնակից լինելու, ծառայելու, մի կողմից իմ ուսանողները, որ սենց նայում եմ հայի այդ տեսակի փունջը, ուղղակի հիանալ կարելի է, եւ աշխարհի բոլոր կանացից են, դրանք տարբերվում են։ Նույնիսկ քանի անգամ ես նյութերի եմ հանդիպել, ասում են առաջի տեղը գեղեցկությամբ բռնում է հայուհին, ուրեմն արտաքինը բաներքին բարիմասնությունները, նրանց իմաստասիրությունը, եւ մի փոքրիկ դրվագել ասեմ հայ կնոջ խեզախությունից։ 1826 թվականներն են, պարսիկները եկել, Շուշին պաշարել են, մտածում են Շուշին վերցնել։ Եվ Քարինտակցի Ալխաթունը, Ալխաթային, Ռաֆին Ալխաթայի ասում, ապրես Բեկնազարյանը Ալխաթուն, իր ամուսնու հետ Քարինտակից ուսած, աղացած ալյուրը բարձրացնում են, պետք մտնեն Շուշի ընտանիք ընդեղը, եւ հանկարծ պարսկական 7-8 սարվածներ վրա են տալիս։ Բրայն տալիս ցավալի է, դե ինչ կա, որ այդպես էլ կարող է լինել, ամուսինը թողնում պատճում է, բայց սկինը քարերով կրվում է այդ սարվածների հետ և նրանցից խլում է սուրը, երեքին սպանում է, մանացածի հետ կռիվ տալով, ալյուրը ուսին բարձրանում է, հասնում է Շուշի։ Այստեղ Աբաս Միրզան հեռադիտակով նայում է, ասում «Աֆերիմ, աֆերիմ, էս ինչ բան է ասում է, Ղարաբաղցի կինը, որ այսպեսին է, բա տղամարդը ինչպեսին է կլինի»։ Շուշիում զինվորական մասի հրամանատարն է Ռեուտը, այս մասին ցարին հրաման է գրում, և ցարը ցմահ Ալխաթունին թոշակ է նշանակում իր խեզախության համար։ Ահա հայուհու տեսակը, ահա այդ տեսակին մենք պետք է ընդօրինակենք, պահենք այդ տեսակը, մենք այդ տեսակի կրողն ենք։ Մեր պատմության կամ գրականության մեջ հայուհու կերպարներ կան, որոնք ձեզ ոգեշնչում են, կամ այսօր մեր ժամանակակից կյանքում, նաև քաղաքականության մեջ կամ գին, գործիչ կամ հայուհի, որ ձեզ ոգևորում է նրա կերպարը։ Անշուշտ մենք կարող ենք առաջի հերթին նաև հիշել Սասնազրեր էպոսը, Ծովինարին հիշենք, չնայած մինչև 19-րդ դար էպոսի մասին չէր խոսում, որովհետև դա բանավոր երկեր, բանավորական երկեր, ասացողները Բեռնիս Բերան հաղորդելով պատմական ժամանակաշրջանը 8-10-րդ դարերին են, չնայած նաև 12-րդ դարի մասին տեղեկություններ կան, բայց նաև կան հետանոսական ժամանակներից քեր, այո, ավելի վաղ հետանոսական ժամանակներից, այնտեղ Ծովինարի կերպարը, այ տեսեք ինչպեսի հետաքրիր բան, արաբները գալիս, ուզում են հարկ հավաքել, հարկահանները տեսնում են Ծովինարին, ապալթափալվածում խալիֆատի մոտ, բա չես ասի, քո ամբողջ Արաբստանը չունի այն, ինչ որ ունի Գագիկ թագավորը, ես ինչ ունի, Ծովինար խանումը ունի, ու խալիֆատը հորը Գագիկ թագավորին հարց է ուղում, դու պետք է Ծովինարին ինձ տաս, եթե չէ, քարուքան կանեմ, խարջի տակ կգցեմ, հարկի տակ կգցեմ քո երկիրը։ Գագիկ թագավորը ինչ մտածի, մի ոսկի ունի, ասում է, ես չեմ կարող տալ, դրապաշ թագավորին չեմ կարող տալ, իսկ Ծովինարը ասում է, հայր, ես քո միակն եմ, բայց ժողովուրդը ինչքան Ծովինարներ կան, ինչ ես մտածում, ես պետք է կրապաշ թագավորին գնամ հարս։ Սասնազրեր էպոսը հենց այնպես չի ստեղծված, դա ժողովրդի ամբողջական փիլիսոփայությունն է, այդտեղ հայ ժողովրդի գաղափարաբանությունն է, թե Ծովինարը ինչ վիճակում գնաց արաբների երկիր, Մսրա երկիր, այն ժամանակ այդպես էր կոչվում, և իր հետ տարավ ապրելու, հարատևելու խորհուրդը։ Այդ Ծովինարը իմ համար մեկ։ Երկրորդ օրինակը մենք ունենք նաև 13-րդ դարի Կիրակոս Գանձակեցին, հայոց պատմության մեջ նշում է մուղոլ թաթարական արշավանքները, երբ 1220-ական թվականներին արդեն թաթարական արշավանքները սկսեցին, և մոտորապես 1238 թվականին Հասան Ջալալը, Խաչինի իշխանը, իր հոր մոր պատվերով, չնայած մուղոլ թաթարները եկան, Գանձասարի մարտաճարը բացեց հոգևոր աշխարհիկ իշխանների ժողովրդի առաջնորդությամբ օծեցին 1238 թվականին։ Հասան Ջալալը բարձրացավ Խոխանաբերդ,
Եվ թաթարները եկան, ավերում են, տանում են, թալանում են, ինչպես Իբն Ալ-Ասիրը արաբական պատմիչասում է, այնտեղ որտեղ թաթարն է անցել, այնտեղ երբեք բուսականություն չի լինում, եւ Նաբուկոդոնոսորի ժամանակներից աշխարհ այսպեսի պատուհաս չի գրել։ Այսինքն, նորից հայոց աշխարհը, արցախական աշխարհը կանգնած էր շատ դառը ճշմարտության արծրեւ։ Եվ Հասան Ջալալը խորագետ, իջավ իր խոհանավերթից, թաթարների հետ դաշին կնքեց, Եվ իր ռուսան այն ժամանակ կոչվում էր Ռուզուկան, այո, դստերը տվեց մեծ զորավար, թաթարական մեծ զորավար Չարմաղանի եւ հավատով քրիստոնյա Ելթինա Խաթունի որդուն Բուրանոյինին։ Պատմականորեն դա այդպես է, եւ Գանձակեցին եւ Միքայել Չամիչյանը եւ այլ պատմական աղբյուրներ այդ են ուշում։ Հիմա այստեղ ո՞րն է կարևորը։ Մուրացանը գրեց ռուսան դրաման, ռուսանը կոնցիան գնաց թաթարաց երկիր, բայց դա նաեւ քաղաքականություն էր, որովհետեւ մնացած իշխանները ինչքան էլ անում էին, չէին անում, իրենց երկիրը ավերվում էր։ Ասում է ժամանակին լավ դիվանագետ ընկեր։ Այո, եւ Հասան Ջալալը հասկացավ այդ ամենը, իսկ Մուրացանի գլխին ինչ դրեցին, ասացին, «Էդ ի՞նչ հերոսությունա, որ քո հերոսուհուն գցում ես ճշնամու գիրքը»։ Բայց եթե մենք վերցնենք ծովինարին, ծովինար խանումը, հանուն հայրենիքի, գնաց չէ հարց, այստեղ արդեն ռուսանի կերպարը չի նսեմանում, նույնպես դա հերոսություն է։ Ստիպած Մուրացանը երկրորդ տարբերակը փոխած, որտեղ արդեն ռուսանը թաթարաց բանակը հասնելուց, համտունին պատժելուց, հազար կապյալներին ազատելուց հետո արդեն ինքը, որ մատանո ակի մեջ թույն ուներ, թույն է խմում և մահանում։ Այո, երրորդ կերպարը նաև կարող ենք ասել Մելիք Հուսեյնի դուստրը, Մելիք Շանազարի քույրը, Գայանեն Ավետարանցի, այո, 1737 թվականին Մելիք Հուսեյնը մահացավ, այստեղ էլ Գայանեն ո՞րն էր նախընտրում։ Իր փեսացուին Ջալալին, Խաչենի Ջալալին ասում էր, «Մենք մտածում ենք իշխանական տներում, բայց մենք ժողովրդին չենք նայում, ես շատ կուզեի, որ դու ինձ թույլ տայիր, ես կնայի այս հասարակ աղջիկների ժողովրդի մեջ, նրանց հույս տայի, նրանց արցունքները սրբեի»։ Այսինքն մտածում է նաև սովորական մարդկանց մասին։ Մելիք աղջիկը վեպում Լեոն այնպես է պատկերում, որ հոգևորականությունը շատ դառը դասեր է տալիս Աննա Խաթունին, որ այդ ցածր դասը, այդ ժողովուրդը ինչ դառնումա դառնա, նրան օգնել պետք չի, եւ այլն եւ այլն, կարևորը իշխանական մասը, որ ապրի։ Դրա համար Գայանեն ասում է, ես պետք է գնամ վանք, այնտեղ դառը սրտերով հոգևորականներին, այնտեղ է պետք, որ ես լուսավորեմ նրանց։ Ահա նաեւ Գայանեի կերպարը։ Բայց նաև ասեմ, այսօր էլ մենք այդպիսիները ունենք, Ստալինան մարտադաշտում ինչ հրաշքներ էր գործում, Արևմտյան Հայաստանի եղերնի ժամանակ մի 15-ամյա հայուհի նրա աչքի առջև 16 հայ զինվորի թուրքերը սպանել են, և ինքը 15 տարեկանում ասում է, «Ես 6 հոգու միանգամից կրակեցի, սպանեցի»։ Այսօր մենք ունենք այդ տեսակը, չեն ելնում գենը կա հայուհի այդ տեսակը, և դա ասված նրա քնքուշ իության հետ նաև, եթե պահը գալիս է, ինչպես ասում են, առուձի առուձը լինի էլ թե ոչ, ինքը իր ազգի նվիրյալին է։ Ահա այդպիսի տեսակն է ինձ գերում և իմ համար օրինակի հանդիսանում, թե իմ բանաստեղծություններում, թե իմ գրականագիտական գործերում։ Ավարտվեց հայուհի ռադիոհանդեսի հերթական թողարկումը։ Մեր հյուրներ Արցախի պետհամասարանի գրականության և լրագրության ամբիոնի դոցենտ, գրող, գրականագետ, բանասիրական գիտությունների թեկնածու Զինայդա Բալայանը, զրույցը նրա հետ վարեց լրագրող Մելանե Միլոնյանը։